Բարի երեկո հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի երեկոյան հաղորդումը։ Մինչ ծրագրին անցնելը կխնդրեմ բոլորիդ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի ստանաք ավելի արագ և ավելի որակյալ տեղեկատվություն։ Հիմա ներկայացնեմ այս պահի իրավիճակը։ Նախ, Հայաստանի Հանրապետության միջ պետական ճանապարհի փակելը ադրբեջանցիների կողմից, որը այդպես էլ ազգային ժողովում չդարձավ կարևորագույն հարց, ուղղակի ելույթներով սահմանափակվեցին թե ընդդիմությունը, թե դիմությունը, իրականում այստեղ էր պետք կրտուկ սարքելը, ոչ թե մի քանի օր առաջ կաշառքով բանակից ազատվելու մասին խոսակցության ժամանակ։ Ինչևէ, չարեցին իրենց գործը։ Ռուսաստանի նվաճումը, վերանվաճումը Հայաստանի կողմից ավելի ագնացող պատկերներ է ստանում և ավելի վատ ձևերի է հասնում։ Հիմա կարճ կներկայացնեմ փաստերը։ Տեսեք, Ադրբեջանը հայտարարել է, որ նա սահմանային դա տրված է իրեն և նա հարկում է այդ տարածքը Ադրբեջանի սահմանադրության 184 հոդվածի համաձայն, որ իր տարածքով անցնող ցանկացած ճանապարհում հարկում է, վերջ։ Հիմա սրանով Ադրբեջանում խաղն է խաղում Թուրքիայի, ոչ, Ադրբեջանը խաղում է Ռուսաստանի խաղը։ Այո, թուրքը ռուսը կիսել են, վերացրել են Արցախը, փորձում են վերացնել վերջինը, հասել են Հայաստանին։ Իրար մեջ բաժանել են, թե գիծը որտեղով է անցնելու, դա մենք չգիտենք։ Բայց ոնց հասկանում ենք, գծերը արդեն գնալով Հայաստանի հաշվին զիջումներ է լինում։ Հիմա շարունակեմ, Ադրբեջանը նաև սկսել է սուտ հայտարարություններ տարածել, սա ամբողջը պրովոկացիա է, որ իբր Արցախում իրենց կողմից գրավյալ Արցախի տարածքներից հայտնաբերել են իրանական զենքեր, փամփուշներ, որոնցով սպանել են ադրբեջանցի զինվորներին։ Սա նույնպես խաղի ռուսական կանոնն է, որտեղ մենք բոլորս ես էլ եմ կրկնում, անգիր գիտենք, որ Ադրբեջանն ու Թուրքիան իրենցից ոչինչ չեն ներկայացնում այսպիսի մեծ խաղ անելու համար։ Ոչինչ չեն ներկայացնում խաղի մեծ կանոնի համար։ Բոլորը ինչ որ արվում է տարածաշրջանում, կատարվում է Ռուսաստանի Պուտինի անմիջապես թելադրանքով։ Եվ նրանք հայտարարում են, սա ցույց է տալու այն վիճակներից մեկն է ստիպելու դառնալ, որ Իրանի հյուսիսային մասում արդեն նշել է, ցանկանում են ստեղծել իբր հեղաշրջման օջախներ, որպիսի թուրքալեզու ազգերը որոշեն ապստամբություն գործեն կամ ինչ-որ խառնակություն։ Երեկ ես նշել էի դրա մասին, երեկ չէ առաջորդն է, որ նրանք սկսել են բողոք հայտնել, Իրանին համարում են թշնամի, որ Շուշիի և այլ քաղաքների մսկիտները իբր իրանական չեն, ադրբեջանական են, վերափոխվում են այս թշնամական հարաբերությունները, գնալով նրանք անընդհատ ասում են, ինչու էլ են կրկնում, որտեղ Իրանը ունի բավական լավ դիրք և Սիրիայում, և Իրաքում, և Աֆղանստանում, և տարածաշրջանում։ Ռուսները դրանով փորձում են Իրանին դուրս մղել, որպեսզի իրենք այս տարածաշրջանում միանձնյա ղեկավարեն, իսկ դուրս են մղում ցավոք ում հաշվին, Հայաստանի հաշվին։ Ըստ որոշ տվյալների, Իրանը արդեն սահմանին է մոտեցրել մի քանի տասնյակ հազար զինվորներ, մոտ 100,000-ի կարգի։ Թե ինչով կավարտվի այս փաստը, ադրբեջանցիները ետ կգնան, ինչ կանեն, կզիջեն, չեն զիջի, սա ցույց կտա օրերը, բայց Հայաստանի կառավարությունը, որ ընդհանրապես գոյություն չունի, որի մասին հայտարարում են արդեն բացեիբաց Ադրբեջանը, ասելով, որ Հայաստանի ճանապարհների մասին մենք ընդհանրապես բանակցելու ցանկություն չունենք, Հայաստանի ղեկավարություն չկա, մենք Ռուսաստանի հետ ենք խոսում։ Լավ, սրանից ենկում էլ մարդիկ, ինչ ձև ասեմ, որ Հայաստան չկա, հանձնել են, չկա։ Հիմա շարունակեմ մի հատ ցավալի փաստ, ես չգիտեմ ինչի՞ս է սա տեխնիկական տվյալ է թե չէ, չեմ ուզում նախորոք վախ և մթնոլորտ առաջացնեմ, Արցախի Հանրապետության տարածքում 2 ամիս է չեն տալիս անձնագրերը, վավերացման ժամկետ անցել է, մարդկանց ցկցկում են, չեն տալիս։ Թե ինչ է անում Արցախի խամաճիկային ղեկավարները, որոնք նստած են, սա ես չեմ կարող բացատրել, ժամանակը ցույց կտա, բայց ինչու են ձգձգում, միգուցե Արցախն են որոշել քիչ-քիչ տալ անընդհատ, սա ես չեմ կարող ասել, թե որոշել են ռուսական անձնագիր տալ, սա հայտնի չէ, ես չեմ կարող գուշակություն անեմ, եթե տեղեկատվություն չունեմ, բայց որ ձգձգում են, սա փաստ է, 2-2.5 ամիս է մարդիկ տվել են սպասում են, չի տրվում անձնագիր, չի տրվում և վերջ, պատասխանել չկա, չենք տալիս, սպասեք։ Ու ոչինչ չեն ասում, սպասեք և վերջ։ Դրա համար անձնագիրի համար մեծ բան պետք չէ, լավ գիտեք, որ անձնագիրը ունի իր գները,
Ինչքան շուտ եք ցանկանում, այնքան շատ եք վճարում վերցնում, բայց 2.5 ամիս կյանքում չի եղել։ Այսպիսի հարց նաև այս պահին։ Ես այսօր դժվար, բայց վաղը օրվա մեջ ևս մի հրապարակում կանեմ, հրապարակում չեմ ուզում գաղտնիքը բացել, որպեսզի նաև Երևա երկրում կատաղվող իրական վիճակներից մեկը չեմ գաղտնիքը բացի, վաղը կասեմ, եթե հնարավոր լինի։ Դրա համար չեմ ուզում ասեմ, ինչ ֆորմատ է։ Ես չեմ ուզում վախեցնել, տագնապ առաջացնել, ուղղակի ուզում եմ մարդկանց գոյնությունը հրավիրել, որ կարող է քո ընկերը, հենց հարազատ ընկերդ, եղբայրդ, ինքը հոգով վաճառված է Թուրքիին, հոգով։ Ու բոլորդ կարող է այդ մարդուն ճանաչում եք որպես նորմալ մարդ, բայց ինքը աշխատում է թուրքի կամ ռուսի օգտին, բնականաբար ռուսա-թուրքի, այսպես ասենք, միայն թուրքի չէ։ Ռուսա-թուրքի, քանի որ Հայաստանի ղեկավարությունը ամբողջովին իրենց ազգային ժողով եւ այլն երկու կողմն է գովում են ռուսա-թուրքին, չհաշված կոմունիստներ, մյուսներ ռուսա-թուրքին։ Սա ցավոք սրտի փաստ է։ Էլ չեմ ասում, որ մյուս աշխատողներով, մյուս ենթակառուներով եւ մյուսներով դա կներկայացնեմ վաղը մի փոքր։ Հիմա կարող եմ ավելացնել մեկ այլ բան տարածաշրջանից, նաեւ օգտվելով ընդհանուր մերձավոր արևելքում խառը վիճակից եւ Աֆղանստանի դեպքերից եւ մի փոքր ընտրական շարժերից տարբեր երկրներում ընտրություններ է կատարվել, ինչպես նաեւ Հայաստանում ոչ ու բարով պիտի անի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ եւ ղեկավարությունը որոշել է համայնքները կրկին անգամ խոշորացնել սարքելով 441 հատ։ Այսինքն, եթե 10 տարի առաջ կար 915, խոշորացեցին քիչ-քիչ-քիչ-քիչ, հիմա 441 հատ։ Ինչով է պայմանավորված սա։ Քանի որ երկրի ղեկավար եկած պրոռուսաթուրքական ուժերը չեն կարողանում ընդհանուր իշխել երկրին, նրանք գնալով խոշորացնում են, որ դնեն իրենց դրածոներին եւ ավելի հեշտ իշխեն։ Սա վարփաստներ, Սյունիքի Մարսպետի 3 չ առաջորդ խոսքը, թե իբր ամեն ինչ նորմալ, այնտեղ մա բուդկայա դրած բան չի լինի, հաջորդ օրվանից դրվես տամոժնի անցակետ։ Մաքսային անցակետ։ Սա բացատրում է նրանով, որ նման մարդկանց խմբերը պետք է ուրախացած ծափահարություններով մնացածը չասեմ, անընդհատ չեմ ուզում ասեմ, թուրքական երաշխության տակ թուրքերի հետ տան։ Հասկանալի է, չէ՞, բոլորիդ համար։ Խոշորացումը նաև ունի այս ամենամեծ վտանգները։ Ես հիմա փորձեմ նշել նաև Իսրայելը ինչ է անում։ Իսրայելը տարածքում սկսել է մեծ պատերազմ արաբների դեմ։ Սա ըստ երևույթին նաև Ադրբեջանի ֆակտորը դա, նույնպես Իսրայելի ձեռքի գործն է, որպեսզի այս տարածքներում խառը իրավիճակ պահի, դե նա միշտ էլ այդպես արել, խառը իրավիճակ պահի, որպեսզի կարողանա իրանական ուղղությամբ արաբներին, Պաղեստինի հեռացնել իշխանությունից։ Ահա այսպիսի փաստը կատարվում հենց հիմա Իսրայելում։ Ռմբակոծություններ Գազայի, ձերբակալություններ, մարդկանց ձերբակալություններ եւ այլն։ Եվ մի երկու բան կխոսեմ Ռուսաստանի մասին, կրկին անգամ ցավոք սրտի ասում եմ, որ Հայաստանը նրանց պրակտիկան է, սկզբում փորձում են ինչ-որ բան Հայաստանում, հետո Ռուսաստանում։ Տեսեք, ընտրության մեջ ես մի անգամ նշել եմ, ընտրության մեջ Ռուսաստանում հիմա, քանի որ այնքան են կեղտոտված քաղաքական գործիչները, որ նրանց ներկայացնելը առաջացնելու է կրկին անգամ դժգոհություն, չնայած ոչ մեկ չի նայում ժողովրդին, սկսել են ընտրության մեջ ներառել բժիշկներին։ Իբրև թե խելացի կարգին մարդիկ են։ Մի բժիշկը Հայաստանում է նստած բերդ կաշարքի համար, ընտրակաշարքի։ Այսինքն բժիշկ լինելը մարդուն չի սահմանափակում նրան լինելու կամ ստրուկ, կամ կառավարության ստրուկ, կամ լինելու ընտրակաշարք տվող կամ կաշարք վերցնող։ Իսկ բոլորս լավ գիտենք, որ 99%, այսպես ասեմ, խորթայի միության բոլոր բժիշկները կաշարքով են ապրել ու ապրում։ 99%, այն 1%-ը գիտեմ, որ չեն ապրում։ Եվ ուզում եմ նաև ավելացնել, որ կրկին անգամ Ռուսաստանից եկած լուրերի ֆոնի վրա ռուս-ադրբեջանական լոբիի ղեկավար Սլուցկի երեխան ցուցադրում է ադրբեջանական փողերով իրենց վարձած Շվեցարիայի դպրոցը, որի տարեկան վարձը $116,000 է, որը վճարում է նրան ադրբեջանական լոբին։ Ահա այսպիսի մարդկանց, որոնք Ռուսաստանի ղեկավարության, կառավարության հովանու ներքո են ապրում, մենք ուզում ենք միանանք, կոմունիստները տպում են առանց Ռուսաստան չկա, մենք միասին ենք, Պուտինի հետ միասին ենք, Սև շուն եւ այլն։ Եվ այսպիսի երկրները փորձում են մեզ միացնել ապրել։ Չնայած ասեմ ձեզ, որ հոգեբանորեն 99.99%-ը պատրաստ են մտնել։
իհարկե ղեկավարության։ Միայն գիտակից մարդիկ են, որ պատրաստ չեն մտնել։ Դրա համար կրկին անգամ խնդրում եմ, ֆլեշ մոբի նման, կցանկանաք գրեք, կցանկանաք ուղարկեք տեսանկարանում, կցանկանաք ձայնագրություն, ես էսինչ, էսինչ անաս, խնդրում եմ, որ ֆրանսիական զորքը մտնի Հայաստան։ Սա կլինի մեր միակ փրկությունը։ Ես ուրիշ այլևս բան չեմ տեսնում։ Այլևս բան չեմ տեսնում, ես ոչ պանիկա եմ անում, ոչ, ես արդեն չեմ զարմանա, որ առավոտ շուտ Արարատ Երևան ճանապարհի վրա մը թուրքական պոստ լինի։ Ու կրկին անգամ հայտարարել, թե դե բանակցում ենք, էլի, բանակցում ենք, հանգիստ եղեք, ռուսները կան, ռուս սահմանապահ, ուրեմն ռուս սահմանապահ զինվորը կամ ռուս սահմանապահ դասակիր ամանատար ավելի բարձր պոստ ունի, քան Հայաստանի ղեկավարություն, ազգային անվտանգություն, պաշտպանության նախարար եւ այլն։ Չգիտեմ, ահա այս ժամին այս փաստերը, այս նորությունները կան, ցանկանում եմ ձեզ բարի գիշեր, բարի երեկո, առողջ եղեք, կհանդիպենք վաղը։ Ավելացնեմ մեր հայ մեծ պատմաբաններից մեկի խոսքերը կրկին անգամ, հայ ազգը, որը 5000 տարի ապրել է պարսիկների հետ, 5000 տարի ապրել է հույների հետ, ապրել է արաբների հետ եւ մյուս տարածաշրջանի ազգերի հետ, նա բոլորից սովորել է եւ լավ բնավորություն եւ վատը, իսկ այսպիսի թրծված ժողովուրդը կյանքում չի վերանա։ Եթե փորձենել նույնիսկ կրկին անգամ հզոր պետությունների միջոցով նվաճեն, վաղ թե ուշ հայ ազգը ապրելու է անկախ, քանի որ նա սովորում է կյանքի լավագույն դժվար միջոցներին։ Ես փափուկ բառ չեմ դնում գլխների տակ, ուղղակի ասում եմ իրականությունը։ Առողջ եղեք։